Եթե առաջիկա կիրակի օրը լինեին խորհրդարանական ընտրություններ, որ կուսակցության կամ դաշինքի օգտին կքվեարկեինք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 17.5%, Հայաստան դաշինք 4.5%, պատիվ ունեն դաշինք 2.2%, Հանրապետություն կուսակցություն 1.4%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 1.3%, Հարային ձայն կուսակցություն 1%, Արդար Հայաստան կուսակցություն 0.4%, Ազգային դեմոկրատական բևեր 0.3%, ՀԱԿ կուսակցություն 0.3%, եւ մյուս տոկոսները 0.2%-ից ցածրեն չեմ ուզում կարդալ, այստեղ կան նաեւ պատասխաններ, դժվարանում եմ պատասխանել, 14.1%, որոնք որ տատանվում են եւ հրաժարվել են պատասխանել 7.8%-ը, դա միգուցե մարտիկ են, ովքեր ունեն իրենց ավանդույթները, բայց չեմ ասում, ում են քվեարկելու, բայց ամենակարևոր գույն ցուցանիշը այստեղ որ ես նաեւ ընդգծել եմ, դա ոչ մեկին չեմ քվեարկի ցուցանիշն, այսինքն եթե աչիկա կիրակի լիներ ընտրություններ, ընտրություններում հաղթելու էր ոչ մեկի կուսակցությունը, սա շատ ինձ հետաքրքիր, բայց կարծում եմ շատ տխրեցնող իրավիճակ է, եւ ցույց է տալիս, որ քաղաքական դաշտում առկա է բավական մեծ վակուում, եւ ինչքան կարող է այսպես շարունակել, ճիշտ ասած չեմ կարող ասել, դրա մասին կխոսեն երևի փորձագետներ եւ քաղաքագետները։ Այսքանով շնորհակալություն եմ այդուն ձեր ուշադրության համար, եթե հարցեր կան, ես հաճույքով կփորձեմ պատասխանել։ Ոչ նմանի կան հարցեր, որոնք որ պարբերաբար կրկնվում են, եւ մենք այո կրկնում ենք որպեսզի։ Պատասխան, երբ որ ես անվանումը դրել եմ մեր պրեզենտացիայի կաթիլը քարե աշում, հա, դա հենց այնպես չի, դա ցույց է տալի, որ արտիկները մարդկանց կրում են փոփոխություններ, եւ մենք դա հստակ տեսնում ենք, հա, աշխատանքի, կարող եմ օրինակ, հա, արևմուտքի աշխատանքի արդյունքը, կամ կարող է Ռուսաստանի պասիվության արդյունքը, բայց ամեն դեպքում մենք հստակ տեսնում ենք, որ կա փոփոխություններ, թե ՀԱԿ-ի հետ կապված, թե դեպի Ռուսաստան, հա, ձգտումների, կամ դեպի արևմուտքի ձգտումը, ԱՄՆ-ի, հա, կամ ձգտումները, այդ ամեն ինչը հստակ երևում է, եւ ну ես չեմ կարող ասել, որ արևմուտքի, հա, այդ ուժերի իրավիճակը ավելի բարվոք է, քան Ռուսաստանը, բայց այո, պետք է հստակ ֆիքսել, որ Ռուսաստանը վերջի մի քանի տարիների ընթացքում զգալիորեն կորցրել է իր դիրքերը, տարբեր կտրվածներով, հա, տարբեր ցուցանիշներով, եւ երբ խոսում ենք ՀԱԿ-ի մասին, ՀԱԿ-ը ակնհայտ է կարելի սիրել, չսիրել, հա, հավատալ, չհավատալ, բայց թվերը շատ խոսում են, շատ խոսում են, եւ կարծում եմ ցովերը հիմնված են նաեւ այն գործողությունների կամ գործողությունների բացակայության, ըստ էլ ուրիշ հարց է, թե այդ գործողությունների բացակայությունները ինչի հետևանք են, դրանք չեն կանադարձը, դրանել եմ ասում, կանադարնան քաղաքական դաշտից ավելի լավ պատկերացում ունեցողներ եւ քաղաքականից ավելի լավ պատկերացումներ ունեցող մասնագետներ, ես ինձ դրանց չեմ դասում, բայց այս ցուցանիշները կարծում եմ, որ պետք է սա ուշադրություն դարձնել եւ հետեւողական աշխատել ի նպաստ Հայաստանի։ Ես չեմ ուզում ասեմ, պետք է ձգտել դեպի Ռուսաստան կամ Արևմուտք, մենք պետք է վերջնականորեն հասկանանք, որ մենք պետք է առաջնային դնենք Հայաստանի շահերը եւ տեսնենք ինչպես կարող ենք այդ շահերը ապահովել առավելապես արդյունավետ եւ քիչ վնասելով մեր հետագա ընթացքը։ Մենք հարցնել ենք, եթե ուժերի հետ կապված, այո, դուք մանավիպ հետաքրքրություն ունեք անցկացրել իրական փոփոխություն, ճիշտ ասած իրական փոփոխություն չեմ տեսնում, ընդհանուր պատկերը նույնն է, հա, եթե մենք ասենք ազգային ժողովում ներկայացված կուսակցությունների ռեյտինգների վերաբերյալ քաղաքացական պայմանագրի կուսակցություն 17.5%-ը, կարծեմ
սեպտեմբերի ներկայացածությանշումը 16% են, 1%-ի տատանումը նա ընդհանրապես բան չի ներկայացնում, մենք տեսնում ենք, որ բոլոր կուսակցությունները ունեն նվազում։ Նամանավանդ, եթե խոսում ենք քաղաքացական պայմանագրի կուսակցությունից, այո, մենք տեսնում ենք, որ ամենաբարձր ցուցանիշներն երևույթի իրանք ունեն, բայց պետք է չմոռանանք, որ Հայաստանում ադմինիստրատիվ ռեսուրսը բավականին մեծ քշի ունի, թե ընտրությունների ժամանակ եւ նաեւ մարտիկ ու բարեկամները, չգիտեմ, ախտում են, հա, պետական հիմնարկներում կան նաեւ բարեկամներ ունենով, որ այդ կուսակցությանը մոտիկ են, իրենց ցուցանիշները միշտ քան իշխող ուժ են, ավելի բարձր են դրանցվելու, որովհետև մարդիկ հակված են ուժի մոտ դիմել։ Ինչ վերաբերում է Հայաստան դաշինքի պատիվ ունեն դաշինքի ցուցանիշները, այն նվազել են ևս, որում այդ նվազումը վերջի 2 տարվա ընթացքում հստակ երևում է։ Արտախորհրդարանական ուժերից ճիշտ ասած, հայք, ես էլ եմ ուզում, ես չեմ ուզում ոչ մեկին, ոչ փնովեն, ոչ գովան, դա իմ գործառույթներից հետարապես չեմ, մենք գրանցում ենք, արձանագրում ենք այն, ինչ որ դրամալություններ կան հասարակությունում, եթե անդրադառնանք կոնկրետ ուսակցություններին, դա հետագայում ասում են, որ մեզ փնովեց, մեզ չգիտեմ, վատաբանեց, չեմ ուզում, կարծում եմ, այս թվերը ունեն իրենց հիմքերը և բացակայությունները, բայց էլ եմ ասում, մեր նամանալ MPG-ի ընկերության, որ Gallup International Association-ի անդամա, մեր գործառույթը ուղղակի իրականացնել հետազոտում եւ ներկայացնել նա։ Ես շատ եմ ասել, որ այս թվերը, որը որ ներկայացնում են, մեծամասնության դեպքերում չեն համընկնում իմ անձնական կարծիքին, բայց ես չեմ ներկայացնում իմ անձնական կարծիքը, ես ներկայացնում եմ հետազոտության արդյունքները։ Այո, ինչ առնում ոչ ընդհանուր քաղաքական իրադարձությունների մեջ որ մարդիկ կարող են ինչ-որ ձեր նկարագրածն է, դա պանելային հետազոտություններ, որոնք որ երբ ընտրվում են որոշակի մարդիկ եւ դրանց բարբերաբար հարցում են։ Մեր մոտ այդ մտածումը չի, մենք միշտ իրականացնում ենք նոր ընտրանքով, պատահական ընտրանքով իրականացնում ենք հարցներ ըստ քվոտաների, թե տարբեր մարզերում, տարբեր գյուղական համայնքներում ինչպիսի սեռատալիկային բաշխում կա։ Միայն բրիժային ենք, չէ, քաղաքայինները չենք զանգում, դա տարբեր երկրներում տարբեր մոտեցումներ են դրանք իրարվում, այն երկրներում, որտեղ որ բջջային առողջությունների հասանելիությունը մեծ չէ, միքս է արվում քաղաքային եւ բջջային, բայց մեր մոտ բջջայինը, եթե չեմ սխալվում, 98%-ից ավել է պենետրացիան թափանցումը, եւ հետեւաբար արժեքություն չկա այդպիսի միքսը արելու։ Մենք հարցը տրված ուժը հայերեն ուսուցիչ 0.1%։ Զրամբոշի 1% ասել են ուժը հայրենի հասկացություն, թե դա մինչև զրամբոշի 1%։ Չէ, ասել է, զրամբոշի 1% հարցվում է, իսկ ուժը հայրենի։ Իսկ ձեջային ինվերսանտը մեկ ասել, ֆիքսում եք այդ ձեջային տերը, որը որտեղ է հարագացածնի մարզում։ 1100-ից քանիսն են Երևանցի, քանիսն են մարզերից։ Համաչափ, ինչպես պաշտպանություն, հա, Հայաստան հարաբերություն, դա մենք հիմնվում ենք ճիշտ ասած ստատիստիկայի տվյալների վրա, թե ինչպիսի սեռատարիքային պաշտպանություն կա ըստ մարզերի, եւ նաեւ որ Երևան քաղաքում ենք իրականացնում հարցումները, մենք մեր մյուս հարաբերակումը լինելու է Երևանցների ձայնը հետազոտության, հետազոտական փուլը, որը որ մենք իրականացնում ենք, քաղաքապետ քաղաքի, այո, Երևանցների ձայնը լինելու, եթե միջանկյալ միացություն ունենք, մեր կարադառնանք բոլոր հիմնախնդիրները, որոնք որ կան մայրաքաղաքում, դա ամեն տարի մենք հրապարակում ենք, արդեն 10 տարուց ավել, որոնք փոփոխությունները ևս տեսանել են եւ ակնառում են, հարցները իրականացնենք առաջիկա 2 դեկտեմբերի առաջի 2 շաբաթվա ընթացքում, եւ կներկայացնենք
ձեզ կերավիրենք, մենք կարծենք արդյունքը։ Դուք ճիշտ եք։ Պատկերը մարզերում եւ Երևանում տարբեր է։ Ես հիմա չեմ կարող ասել, որովհետեւ չեմ ասել, ձեր չեն հաշվել, չեմ, բայց վստահաբար ասում եմ, մարզի կտրվածքով, նամանալ գյուղական համայնքի կտրվածքով նայում ենք, տարբերություն կա, դուք ճիշտ եք։ Բայց թե ինչպեսի տարբերություն, այլ թույլ տվեք չասեմ։ Եթե որ նույն հացում են անցկացնում հերոսահավիճները, ասենք քաղաքացիների մեջ, 10-ից 8-ը դերբերում քիչ բժշկական իշխանությունը, բայց ձեր հասնում արդյունքում, եթե ընդդրություն լիներ, ամենաշատ ձայնը, ասենք շատ կուսակցություն։ Երկու անգամ համաձայն չեմ ձեր հետ, առաջինն է ամենաշատը կստանար ոչ մեկին կուսակցությունը, երկրորդը դուք երբևիցե տեսել եք, որ ես ռեպորտաժ պատրաստեմ։ Չէ, ես մեկը զգեք զբաղվեն մեր գործերով։ Չէ, չէ, աշուշար, ես որպես պատասխան եմ դա ասում, դուք մենք ունենք մեր մեթոդաբանության աշխատանքի, դուք ունեք ձեր մեթոդաբանության, ես երբևիցե չգիտեմ ինչ որ հոտված չեմ գրել, հետո կամ կարող չեմ մամոցը դաղավում, կարող եմ բան գրեմ, բայց կնայեք ասեք դեր։ Չենք հարցում, ֆիգուրների հետ կապված չենք այս անգամ ներառել, բայց չեմ բացառում, որ առաջիկա մեր հարցունեի ժամանակ ներառենք դա, չեմ կարծում, որ ինչ-որ տենց շրեն դալիս պատկեր ինչ-որ մեկի մասոտանանք, բայց չեմ բացառում, որ այլ բաների ծովքեր, որ հարցներն անցկացնում են, որ եթե ժամանակ ունենանք վակիներ, մենք եւս անհրաժեշտ ենք մեր աշխատանքներով, հա, եթե կարողանանք հասնել եւս մեկ հարցում իրականացնենք կապված ավելի շատ ռուս-ուկրաինական իրավիճակը, ինչպես են գնահատում ենք, որովհետեւ գիտեք, երկու փուլ մենք արդեն ունեցել ենք այդպիսի հրապարակումների, եւ կարծում եմ հետաքրքիր է, թե ինչպիսի փոխություն կա այս Խերսոնի հետ կապված, հա, Ղրիմի այդ կամուրջի հետ կապված եւ Արագանքի հետ կապված, հետաքրքիր է, ինչպիսի փոփոխություններ կա, եթե հրապարակենք դա, հրապարակենք եւս դեկտեմբերի 2-րդ կես, եւ նաեւ կներկայացնենք երևանցիների Երևանի մասին այդ հարցման արդյունքները։ Իսկ ոլորտների հետ կապված, ասենք նյութատեսական ոլորտ, սոցիալական ոլորտ, ասենք այդ ոլորտների մասին պատկերացնել։ Մենք պարբերաբար ունենում ենք այդպիսի հարցեր, բայց այս անգամ չենք ներառել, որովհետև նաեւ շատ չենք ուզում ծածկել։ Ճիշտ եք ասում, կանգնած եմ։ Արարատի մարզում խաղողայինները քանդում են։ Խնդիրներ այնքան շատ են, որ եթե բոլոր խնդիրներին առնդարանք, նախ հարցաշարը կլինի բավականին ծանր։ Ուրեմն դա ձեզ հետաքրքրում է, ուրիշին ուրիշ քաղաքական հարցեր հետաքրքրում։ Մյուս տարի չէ, բայց մյուս տարի կարողանա, մյուս տարի սկիզբ կարողանա։ Խնդիրները շատ են։ Նայեք, ես կարծում եմ, այս պատկերը, որ գրանցվում է, նաև այդ իրադարձությունների փոփոխությունների պրիզմայի միջով է հասնում, հա։ Իսկ մարդ, երբ որ կարծիք է այդ կուսակցությունների վերաբերյալ, հա, կամ ընդհանուր քաղաքական կամ նաև անտանգային խնդիրների վերաբերյալ, ինքը հաշվի է առնում, հա, թե ինչպիսի, օրինակ, օֆիցիալ տեղեկություն է տրվում մեր սահմանին տիրող իրավիճակի, հա, եւ բարեփոխումների վերաբերյալ, եւ նաեւ այլ ազդակներ, որոնք ինքը ստանում է ընկերների, սոցիալական ցանցերից կամ ընդդիմադիր գործիչներից, հա, այդ համադրությունը եւ նաեւ իր կարծիքները եւ հավատամքը վերում է ձևավորում է որոշակի կարծիք, որով ինքը նա արձագանքում ներդրված հարցին,
Այսինքն դա ինչ որ ձևով նաև արտացոլված է այստեղ, բայց կոնկրետ այդ հարցերին, այո, չունենք պատասխան, որտեղ հարցերը չեն տուրում։